Անցնենք օրակարգի 7-րդ հարցին։ Երևանի քաղաքապետի 2019 թվականի փետրվարի 7-ի համար 259-ա որոշումը եւ թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն համանքային ոչ առևտրային կազմակերպության կանոնադրությունը հաստատելու մասին։ Զեկուցող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Խաչիկ Հակոբյան, պարոն Հակոբյան, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն, հարգելի ավականու անդամներ, մեծ արգու քաղաքապետ, հարգելի գործընկերներ։ Օրակարգային 7-րդ հարցով ձեր քննարկմանն է ներկայացվում Երևանի քաղաքապետի 2019 թվականի փետրվարի 7-ի թիվ 259-ը որոշումը եւ թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն ՀՈԱԿ-ի կանոնադրությունը հաստատելու մասին հարցը։ Երևան քաղաքում թափառող կենդանիների վնասազերծման եւ նրանց թվաքանակի կանոնակարգման համար իր ծրագիր իրականացնելու նպատակով Երևանի քաղաքապետի որոշմամբ ստեղծվում է թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն ՀՈԱԿ։ Թափառող շների առկայությունը բարդ հիմնախնդիր է զարգացող բոլոր երկրների, այդ թվում Հայաստանի Հանրապետության համար։ Թափառող շները հաճախ հանդիսանում են բնակիչների դժգոհության, դժբախտ պատահարների պատճառ, հանրային առողջապահության եւ անվտանգության խնդիր է։ Սոված եւ հիվանդ շների տեսարանը մտահոգիչ է ոչ միայն կենդանասերների, այլ նաեւ ողջ բնակչության համար։ Քաղաքապետարանի կողմից շների հիմնախնդրի լուծման փորձերը կենդանիների հաշվառման, քարտեզագրման, վիճակագրության, ուսումնասիրության, մասնագիտական ռեսուրսների, գլխաքանակի վերահսկման, պրոֆեսիոնալ եւ համալիր գործողությունների բացակայության պատճառով այսօր մայրաքաղաքում թափառող շների շուրջ ստեղծվել է սուր իրավիճակ, շների քանակը ավելացել է եւ տեսակը դարձել ավելի ագրեսիվ։ Երևանում շների տարողության սահմանը տատանվում է 15-ից 20,000-ի միջակայքում, այդ թվում ուրեմն շնատեսակների քանակը շուրջ 6,000 է։ Թափառող շները մարդկանց սխալ կենսագործունեության արդյունք են, նրանք չեն կարող գոյատևել առանց մարդու, և շների գլխաքանակի աճը և նվազումը ուղիղ համեմատական է բնակչության թվաքանակի տատանումների հետ։ Արկա ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կենդանի պահելու մշակույթի բացակայությունը նույնպես նպաստում է շների թվաքանակի ավելացմանը։ Վիճակագրորեն 16-18 թվականների միայն ընթացքում մենք ստացել ենք դեժգծով 1.08 եւ դիմում բողոքների տեսքով շուրջ 5000 բողոքներ։ 2018 թվականի դեկտեմբերից առ այսօր, ուրեմն ահազանգերի քանակը մոտավորապես 700 է, շաբաթական 110-ից 180 եւ օրական միջին 25 ահազանգ։ Թափառող շների հիմնախնդրի լուծման 3 տարբերակ կա. ոչնչացնել բոլոր պտղաբեր էքշներին, սա գործնականում անհնարին եւ մեզ համար անընդունելի քաղաքականություն է։ Երկրորդը, ոչնչացնել սննդի բոլոր աղբյուրները, կանխել կերակրումը եւ վերացնել ամբողջ աղբը, այս տարբերակը գործնականում իրատեսական չէ, եւ երրորդ տարբերակը որսալ, ամլացնել եւ վերադարձնել։ Ուսումնասիրելով միջազգային լավագույն փորձը, կենդանաբուժների համաշխարհային ընկերակցության փորձը, հենվելով առողջապահության համաշխարհային կազմակերպության ցուցումներին, վերարտադրության բացառումը թվաքանակի վերահսկման միակ արդյունավետ միջոցն է։ Այս տարբերակը ընդմիշտ լուծում է խնդիրը, չնայած որ անհրաժեշտ է հանդուրժել փողոցային շներին 4-ից 6 տարի։ Սա խնդրի մշտական եւ ամենակենդանասիրական լուծման տարբերակն է։ Ծրագիրը պետք է իրականացնել համալիր, եթե չիրականացվի ծրագրի որևիցե կետ, ապա այն դառնում է անարդյունավետ։ Իրականացման փուլերն են կենդանիների որսը, տեղափոխումը կենդանաբուժարան, հետազոտումը, պատվաստումը, ճիճվաթափումը, ստերջացումը, համարակալումը, հետ վիրահատական խնամքը կացարանում եւ ետ վերադարձը։ Շներին պետք է պարտադիր վերադարձնել իրենց իսկ բնավիճավայր, քանի որ այլ վայրում նրանց թողնելը առավել եւս քաղաքի սահմաններից դուրս բացասական կանրադառնա խնդրի լուծման վրա։ Ծրագիրը պետք է զուգորդել օրենսդրական մշակումների, կրթական ծրագրերի, բնակության իրազեկման աշխատանքների հետ։ Իրացնելով արկա վիճակագրությունը, նախատեսված է, որ արկա 6000 թափառող էքշներից առաջին տարում 2019 թվականում ստերջացնել 4500-ին, այսինքն արկա գլխաքանակի 75%-ը։ Այս ծրագիրը մշակ
Քվել է Երևանի քաղաքապետարանի եւ հասարակական կազմակերպությունների հետ համատեղ, այն բազմիցս ներկայացվել է հասարակական եւ մասնագիտական տարբեր խմբերին եւ արժանացել հավանությանը։ Ծրագրի արդյունավետ եւ լիարժեք իրականացումը ապահովելու նպատակով անհրաժեշտ է տվյալ գործառույթը կազմակերպել ստեղծվող մասնագիտացված կենտրոնի կողմից եւ այդ գործառույթների իրականացումը պետք է բխի կազմակերպության կանադրական խնդիրներից։ Ստեղծվող կազմակերպության կանադրության վերապահված են հետևյալ նպատակները. մշակել իրականացնել Երևան քաղաքում թափառող կենդանիների վնասազերծման եւ թվականակի կանոնակարգման համալիր ծրագիր, իրականացնել առկա թափառող կենդանիների վիճակագրություն ուսումնասիրություններ, համարակալում, քարտեզագրում, նույնականացում եւ խնամք, համագործակցել ոլորտում մասնագիտացված միջազգային եւ տեղական մասնագիտական եւ հասարակական կազմակերպությունների հետ, իրականացնել կենդանաբուժական ծառայություններ, ինչպես նաև կրթական եւ իրազեկման աշխատանքներ, որպես ձեռնարկատիրական գործնեություններ սահմանված են, իրականացնել նույնանույն գործառույթները, սակայն չամրագրելով Երևան քաղաքը եւ շուն կենդանատեսակը, այսինքն կազմակերպությունը նույնաբովանդակ ծառայություններ կարող է որպես ձեռնարկատիրական գործառույթներ իրականացնել։ Կազմակերպությունը գտնվելու է մայրաքաղաքում Թեյշեբանի 8/8 հասցեում։ Որոշման նախագծերը սահմանված կարգով ներկայացվել են ավականո անդամներին, քննարկվել է գլխադասային հանձնաժողովում, ստացել դրական եզրակացություն։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, մենք ունենք հարցեր։ Իզաբելա Աբգարյան, իմ քայլի խմբագրություն, համեցեք։ Հարցից հետևյալն է, դուք ասացիք, որ կենդանիներին հավաքելու են, հաստերջացնեն հիմնականում միայն էքերին եւ նորից վերադարձնեն իրենց միջավայր։ Հարց, արդյոք որց կենդանիները նույնպես հավաքվելու են ստուգման համար, ագրեսիվության, մակարդակը հիվանդությունների առկայությունը, թե ոչ, եւ ինչ է տեղի ունենալու, եթե ձևավորված լինեն ոհմակներ, որոնցից բողոքելու են քաղաքացիները։ Արդյոք ոհմակները որևէ կերպ պայքար է տարվելու, որ կենդանիները ոհմակով չլինեն քաղաքում, այսինչ թաղամասում, որովհետև բացի վտանգից կա նաև մեկ այլ բան, նրանք հաճում են գիշերները եւ մարդիկ չեն կարողանում քննել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Աբգարյան։ Ես ասեմ, որ ուրեմն ստերջացումը առաջնային թիրախավորված է եկ կենդանատեսակների մոտ, սակայն համապատասխան քանակը իրացնելուց հետո աշխատանքները պիտի շարունակվեն նաև որս կենդանիների մոտ։ Ես ասեմ, որ ստերջացման եղանակով գլխաքանակի կանոնակարգումից հետո որպես կանոն շուն կենդանատեսակը այլևս ոհմակներ չի կազմում եւ որպես կանոն ոհմակներով չեն շրջում, ինչպես նաև վիճակագրությունը ցույց է տալիս, որ նրանց ագրեսիվությունը նույնպես ուլանում է։ Իսկ այն կենդանատեսակները, որոնք ունենան առողջական շեղումներ եւ հատուկ ագրեսիվություն, նրանց նկատմամբ իրականացվի ըստ մասնագիտական ցուցման համապատասխան գործողություններ։ Շնորհակալություն։ Գրիգոր Երիցյան, իմ քայլի խմբագրություն։ Շնորհակալություն։ Վերջերս շատ քաղաքացիներ ահազանգում են, որ թափառող շները իրենց մուտքերում են տեղավորվում եւ շատ հաճախ փակում են բնակչի տնից դուրս գալու հնարավորությունը։ Թեժգիծը հիմնականում քաղաքապետարանի արձագանքում է, որ այս պահին, քանի որ գնումների փուլում է գտնվում քաղաքապետարանը, հնարավորություն չկա որևէ հարցով աջակցել բնակչին եւ շնային տեղափոխել կամ հանել քաղաքացու բնակչի մուտքի կամ դրան մոտից, որպեսզի քաղաքացին առանց վախենալու դուրս գա։ Ուզում եմ հարցնել, ինչ փուլում է այդ ծառայության գնումները այս պահին եւ երբ է այս խնդիրը կոնկրետ լուծվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հենց այսօր հաստատվում է որոշումը այդ կենտրոնի ստեղծման եւ կանադրությունը։ Ես ասեմ, որ ուղղակի ֆինանսավորման միջոցով է ֆինանսավորումը տեղի ունենալու համայնքային ոչ առևտրային կազմակերպության եւ ստեղծումից անմիջապես հետո մենք հնարավորություն կունենանք առաջնային փուլում խնդիրը կարգավորել այլ կենդանաբուժարանների ռեսուրսը օգտագործելով, մինչեւ համընթացս զուգահեռաբար կստեղծվի մեր կենդանաբուժարանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուղղակի արձագանք, քանի որ մարդիկ կան, որ հենց այս պահին այդ խնդիրը ունեն,
հնարավոր է արդյոք վարչական շրջաններում, քանի որ ղեկավարներն են այսօր այստեղ են, ինչ որ տապարզագանքման խումբ կամ մի քանի հոգի ուրեմն ստեղծել, որպեսզի բնակիչներին, հատկապես տարեցներին օգնեն, որտեղ իսկապես վախենում են տնից դուրս գալ։ Շնորհակալություն, մեր կողմից առանձնացվում են նմանատիպ հասցեները, քանի որ տվյալ գործառույթի իրականացումը մասնագիտական ռեսուրսներ եւ փորձ է պահանջում, մենք ներգրավում ենք այն հասարակական կազմակերպություններին, որոնք տարիներ շարունակ այդ աշխատանքները իրականացրել են, ունեն համապատասխան մասնագիտական փորձ եւ ներուժ, նման հասցեներ ունենք, որոնք կետային լուծումներով այս պահին ուրեմն լուծում են ստացել, մենք այս մշակույթը կշարունակենք մինչև հիմնական գործառույթների մեկնարկը։ Շնորհակալություն։ Պարոն Իրիցյան, եւ եթե այդպիսի հասցե ունեք, հա, խնդրում եմ տրամադրեք պարոն Հակոբյանին, այդ հարցով մենք կզբաղվենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն անպայման։ Ernest Avanesov, իմ քայլի խմբակցություն ամեցեք։ Շնորհակալություն, իմ գործընկերը արդեն նշեց իմ հարցի հետ կապված, հա, բարձրացեց հարցը, ես այլ կերպ ձևակերպեմ եւ կոնկրետ նշեմ հասցեն, որտեղ բառացի այսօր առավոտյան են ինձ տեղեկացրել։ Մենք մինչ այդ քննարկում ենք մեր գործընկերների հետ այս առումով բարձրացվեց հարցը, Շինարարների 2 եւ 4 շենքերի Բաքու ինձ տեղեկացրին, որ կա մի շների խումբ, որոնցից առնվազն մեկը ագրեսիվ է եւ փոքրիկները, հատկապես երեխաները այդ բակում դժվարությամբ են տեղաշարժվում անգամ, կխնդրեմ այդ հարցի հետ կապված պարզապես նշել այդ հասցեները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հասցեն գրանցեցի, հենց այսօր մենք հետամուտ կլինենք, որ խնդիրը լուծում ստանա։ Շնորհակալ եմ, Դավիթ Խաժակյան, լույս խմբակցություն, համեցեք։ Շնորհակալություն, հարցս վերաբերում է այն արժեքին, որը տրամադրվելու է մեկ թափառող կենթանու վերաբերող այդ միջոցառումների կազմակերպմանը, ուսումնասիրել եք արդյոք համեմատականով նախկինում, երբ այդ գործառույթը իրականացնում էր մասնավոր կազմակերպությունը, ինչպիսի տարբերություն կա, այսինքն եթե հաշվենք ընդհանուր կենթանների թվով, ինչ տարբերություն կա ֆինանսական ծախսերի առումով։ Շնորհակալություն, պարոն Խաժակյան, ես նշեմ, քանի որ նախկինում իրականացված աշխատանքների արդյունավետությունը վիճահարույց է եւ փաստացի ունենք իրավիճակ, որ ըստ էության խնդրի լուծումը ամբողջական տրամաբանության ներքո չի իրականացվել, մենք այլ սկզբունքով ենք առաջ գնում, մենք ուղղակի հաշվում ենք այդ ծառայությունների ինքնարժեքը եւ հոգի ստեղծումը հնարավորություն կտա ինքնարժեքային ծախսերով իրականացնել տվյալ գործառույթը լիարժեք եւ համալիր սկզբունքով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Եվ Ռիփսիմի Արաքելյան, ԲԿ խմբակցություն, համեցեք։ Ճիշտն ասած, այն հարցերը, որ ուզում էի ուղղել, արդեն գործընկերներս բարձրաձայնեցին, հնչեցրեցին, վերաբերում էր այս անցումային հատվածում, ինչպիսի լուծումներ պետք է տեսնեք։ Ի դեպ ասեմ, որ այս հարցի մասին ես խոսել եմ, բարձրաձայնել եմ եւ ի ուրախություն պետք է նաեւ արձանագրենք դրական երևույթները, որը տեղի են ունենում, այդ կետային հասցեները, որը փոխանցել է ես քաղաքային իշխանությանը, իսկապես այդտեղ խնդիրը կարգավորվել է, պարզապես չգիտեի, թե ինչպես է լուծումը եղել, քանի որ չգիտեի, որ ունենք արդեն ունենք համագործակցություն հասարակական կազմակերպությունների հետ, դա լավ է, բայց պարզապես մեկ խնդրանք հորդոր շեշտադրում անենք կապված մանկապարտեզների եւ դպրոցների հետ։ Այդ տարածքում շարունակում են թափառող շները շատ ակտիվ լինել եւ նաեւ ագրեսիվ, ես նաեւ դիմումից մեջ եմ նշել, որ երեխաների վրա եւ ծնողների վրա հարձակումներ կոնկրետ եղել էին, սա է ընդհանրը խնդիրը, որպեսզի կարողանանք գոնե մինչեւ որ այս բոլոր գործընթացները ի կատար կացենք, այս փուլում վերահսկողությունը փոքրինչ ավելի բարձր որակի իրականացնենք եւ հանկարծ չունենանք ֆիզիկական դժողներ եւ երեխաների կյանքին սպառնացող վտանգներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցերը կարծես թե սպառվեցին, ունենք, բայց չեք գրանցվել, չէ՞։ Համեցեք։ Ներողություն, ուղղակի չհասցրեցի գրանցվեմ։ Հարցս հետեւյալն է, ուրեմն խնդիրը իսկապես օրակարգային է, հանրային նշանակություն ունեցող հարց է եւ շատ կարեւոր է, լուծումները ողջունելի են։ Ուղղակի կա հաշվարկ, ես ուզում եմ հասկանալ, որ եթե անենք ինչ որ մի 5 տարի հետո կամ 6 տարի հետո, այսինքն կա ժամանակահատված, որ խնդիրը Երևանում այլևս չի լինի, չենք ունենա թափառող եւ հիվանդ կենթանիներ։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Նախնական, ուրեմն, թիրախավորված ժամկետը առավելագույն 6-ից 8 տարին է։ Սակայն մենք պիտի հետամուտ լինենք եւ միջնորդենք հարևան համայնքներին, որ նմանօրինակ ծրագրեր զուգահեռաբար ընդեղ էլ մեկնարկվեն եւ իրականացեն։ Դա կլինի կարևորագույն նախապայմանը, որ Երևան, որտեղ մենք Երևանում խնդիրը լուծելուց միշտ ունենալու ենք ներհոսք հարևան համայնքներից, մենք պիտի զուգահեռաբար նաեւ աշխատանք տանենք, կան արդեն նախադեպեր, գիտեմ, որ Աբովյանում է սկսվել նմանօրինակ ծրագիր եւ սա շարունակական է լինելու։ Մենք նույնպես ձեռնամուխ կլինենք, առաջարկենք, որպեսզի սա ստանա ավելի լայն ուրեմն ընթացք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, կարծես թե հարցերը սպառվել են ձեզ հետ կապված։ Շնորհակալ եմ։ Օսանա Օսեփյան, իմ քայլը խմբակցություն, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նշել, որ թափառող կենդանիների հարցը ինձ համար առանձնատուկ կարևորություն ունի, քանի որ ես ավելի քան 10 տարի է զբաղվում եմ թափառող կենդանիների փրկության, որթե գրման եւ մարդ-կենդանի փոխհարաբերությունների հարցերով, եւ այստեղ շատ տեղին է ասել, որ տառապանքս փորձ ունի, եւ մենք տարիներ շարունակ քաղաքապետանի սխալ աշխատանքի մասին թե բարձրաձայնել ենք, թե գործնական քայլեր ենք ձեռնարկել, քանի որ այդ աշխատանքը եղել է անարդյունավետ, հարցը միշտ մնացել է չլուծված եւ բյուջեից ըստ այդմ անիմաստ գումարներ են դուրս գրվել տարիներ շարունակ, եւ հիմա մենք այո ունենք ոհմակների խնդիր, սակայն երբ որ նայում ենք ամբողջ աչքով, թվում է թե մենք ոհմակների խնդիր ունենք, քանի որ հուլիս ամսից քաղաքապետարանը որևէ քայլ չի ձեռնարկում, սակայն փորձված աչքի համար պարզ է, որ սա իրականում շատ ավելի խորը խնդիր է, այսինքն սա տարիներով չարած ստերջացման արդյունք է, քանի որ եթե տարիներ առաջ եւ տարիներ շարունակ արվեր ստերջացումը հուլիսից մինչեւ հիմա, եթե անգամ քաղաքապետարանը ավելի տևական ժամանակ չաներ իր աշխատանքը, հիմա ուղակի զույգման եւ բազմացման եւ ոհմակներ կազմելու ենթակա կենդաներ չեն լինի, հետեւաբար եւ խնդիր չեն լինի հասարակության հետ։ Եվ ես ցանկանում եմ կարևորել ու ողջունել ՀՈԱԿ-ի ստեղծման գաղափարը, քանի որ թափառող կենդանիների խնդիրը պետք է միանշանակ լուծվի համալիր եւ պետք է լինի համայնքապետարանի անմիջական պատասխանատվության տակ եւ վերահսկողության տակ։ Եվ երբ խոսում ենք կենդանիներից, կա այսպիսի մի դասական նախադասություն, որին միշտ առերեսվում ենք, այն է մարդկանց թողած ընկելը կենդանիների հետևից, եւ այս առթով ես ուզում եմ բնակչությանը մի փոքր բան ասել, որ թափառող կենդանիների հիմնախնդրի լուծումը առաջին հերթին մարդկային հասարակության անվտանգության եւ հանրային առողջության եւ բոլոր կողմերից առաջին հերթին մարդկանց համար է արվում, եւ միայն վերջին հերթին արվում է կենդանիների համար, եւ հաշվի առնելով այդ վերջին հերթը, որ արվում է կենդանիների համար, չմոռանանք, որ այդ կենդանիներին մենք ինքներս ենք մտցրել մեր կյանք, մենք ինքներս ենք օգտվել նրանցից դարեր շարունակ, եւ հիմա մեր քաղաքակիրթ աշխարհում նրանք կարծես մեզ արդեն այդքան էլ պետք չեն ապրելու համար, բայց ամեն դեպքում մեր մարդկային պարտքն է, որպեսի նրանց նկատմամբ գործողություններն իրականացնենք ամենամարդասիրական ձևով։ Շատ ողջունում եմ ՀՈԱԿ-ի ստեղծումը եւ միշտ պատրաստ եմ աջակցել, որքան հնարավոր է։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Եվ այսպես կարծես թե ՀՈԱԿ-ի հետ կապված հարցերը եւ ելույթները սպառվեցին, եկեք անցնենք առաջ հարակից զեկուցող իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Տիկի Մելքոմյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Թափառող կենդանիների վնասազդեցման կենտրոն ՀՈԱԿ-ի կանոնադրությունը ուսումնասիրվել է մեր նիստում եւ տրվել է դրական ենթակառուցում։ Շնորհակալ եմ։ Հարցեր հարակից զեկուցողին այս պահին չկան, ելույթներ նույնպես չկան, եզրափակիչ ելույթներ կարծես թե չկան, եկեք գրանցվենք։ Գրանցվել է ավականո 51 անդամ, եկեք քվեարկենք ով է կողմ։ Շնորհակալ եմ։ Դեմ։ Շնորհակալ եմ։ Ձեռնպա։ Շնորհակալ եմ։ 51 կողմ, որոշումն ընդունված է, շնորհավորում եմ վերջապես։ Սա
իսկապես շատ ուրախալի լուր է,